Իդեվտոլել չեմ տվել, որ հարցեր տա։ Հիմա առանց իրեն եւ առանց իր ներկայացնել շարունակում են, ինչը խայտարակ եւ կոպտագույն խախտումներ է, բայց հիմա ես եւ Միքայել Շխեմյանը կփորձենք մտնել ներս, տեսնենք թե ինչքանով հնարավորություն կտան, որ մենք մասնակցենք։ Խնդրում եմ նույնիսկ այդ բաը ֆիքսենք, տեսնենք թե ինչ է կատարվում, որովհետեւ կասկածներ կա, որ նույնիսկ գաղտուլ չտան բարձրանալ։ Տեղեկացրեցինք, որ բարձանում ենք, հիմա տեսնենք ինչ են պատասխանում։ Հա, բարձր, հաստատ եմ ավարտել, որ փաստաբանները չհասցնեն դեր բարձրանալ, պարոն Անդրեյանի երազանքներ։ Ավարտվել է դատական նիստը, չեմ կարող ասեմ, ինչ ուղի մտնում, ասկա դռան փակա, տեղեկություն չեն կարող հայտնել։ Գրասենյակից ճշտեք։ Բայց մարդու վերաբերյալ է, ի՞նչ իմանալու։ Ինչ կապ ունի, որ հեռացված է։ Սպասելի վերջո եւ վաղը, եթե օրինակ շարունակվի նիստը, մասնակցելու եք նիստին։ Եթե վաղը շարունակվի, բնականաբար մասնակցելու ենք, որովհետև մենք նախապես տեղեկացել ենք միջև նիստ նշանակելը, որ Հայաստանի Հանրապետությունում Փաստաբանների Պալատի նախարարությամբ եւ մեծամասնությունը փաստաբանների այդ համերաշխությամբ հայտարարել են գործադուլ 26-ին, այսօրվա դրությամբ խնդրել ենք այսօրը միայն չնշանակել, ավելին ասեմ, իրենք ամեն հաջորդ օրը նիստ էին նշանակում եզակի մեկ օր ընդմիջումներով, մենք բոլորս ստեղծում ենք նախապես նշանակված դատական նիստեր, բայց ոչ մի նիստը չէին գնում, գալիս ենք այստեղ, որպեսզի հանգարս մեր պատճառով խնդիր չլինի, բայց այսօր փաստորեն որևէ կերպ չհարգվեց մեր միջնորդությունները դատական նիստի հետաձգման, պարոն Հարությունյանին ընդհանրապես զրկել են ծեր տալ իրավունքից, արտադրության նախարարության ներկայացուցիչներին, որից հետո երբ որ նա պահանջել է իրավունքների իրականացման հնարավորություն ապահովել, գնացել են խորհրդակցական սենյակ եւ վերադարձել են սանկցիա ընդգրել վարույթից հեռացնելու վերաբերյալ, առանձնացնելու քանի ժամ եւ այլ եւ այլ։ Սա երևի տևեց 10 րոպե, պարոն Հարությունյանը, որ դուրս եկավ, հիմա մենք ուզենք մտնենք, արդեն մոտ մի 7-ից 8 րոպե առաջ տեղեկացրել ենք, որ ուզում ենք բարձանանք մասնակցենք քիչ առաջ, հետո արդեն նոր մտանք ճշտելու, ասացին, որ դատական նիստը ավարտվել է։ Ավարտվել է ինչ կարգով, որովե տեղեկություն չեն հայտնում մեզ, այսինքն հետաձգվել է, թե ընդհանրապես պրոցեսը ավարտվել է։